Azerbaycanıcı Darakoy. Mahmut mi ya zabut? Muhtar? Mahmut, Mahmut, Azerbaycanıcı Darakoy. Duves. Cruzito. Ah. Valico. Ah, Karusinski vino. Ja vipil, kada žil tam. On ne Gruzin, on Grizun. Grizun, Gruzin, Grizun, Gruzin. Gruzin, ne Gruzin, Grizun. Ուշադրություն. Ուշադրություն. Խոսում է Աստծո ձայնը դրախտից. Դուք երեք տեղ մահացել եք, որպեսզի մենք կարողանանք գոնե մի քիչ մեղմել այս տխուր փաստը, ես, այսինքն Աստված, կկատարեմ ձեզ համար մեկական ցանկություն. Սկսենք քեզանից, դու ով ես? Ազերբայջանեցի, գոսպեցի. Անունդ? Մախմուդ Մինյազավուդ. Մուխտար? Ne, ne, ne Muhtar, Mahmut ya, Mahmut. Լավ, ինչ ես ցանկանում, որ քեզ համար անեմ? Շտոխաչու, շտոխաչու, շտոխաչու ya. Գասպածի, խաչու շտոպ, քրուզի ya, ինչ ես լաս լիցազիմլի, շտոպ լեպիլը նազիմլը քրուզի. Թող մենի քո ասացով. Երկրի վրայից ես կջնջեմ Վրաստանը. Վատմե։ Դու ով ես? Ես Գրուզի կենացմալը։ Անունը։ Վալիկո։ Ինչ ես ուզում, Վալիկո։ Շտո խաչու, դա։ Խաչու։ Շտոբ նազիմլե, Ադրբաջանը նետիլը։ Լավ, թող լինի քո ասացով, Վալիկո։ Երկրի վրայից ես կջնջեմ նաև Ադրբեջանը. Սպասիմը, կենացվալը. Իսկ դու ով ես? Ես հայ եմ, Աստվածջան, զեմլյակ ենք. Բարև զեմլյակ, անունդ? Խաչիկ, խաչիկ է. Դու ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ, խաչիկ? Տեր Աստված, մի սոքին չորսեցին, Սաղ եղամ, համի տեղ երկրի վրա ոչ Վրաստանկա, ոչ Ադրբեջան։ Այո, Ադրբեջանը և Վրաստանը արդեն գոյություն չունեն։ Ուրեմն դու ինչ ես ուզում։ Մերի բաստու զորությանը, ձի պաշակըմ կոֆե դուրս պես է, ծով։ Bye!